Եփեսացիների 6:18։ Ամեն ժամ աղոթեք եւ խնդրեք եւ սրա մեջ արթուն մնացեք հարատեւությամբ եւ աղաչանքով բոլոր սուրբերի համար։ Կարդում ես այստեղ ամեն ժամ արթուն մնալ, հա, սա է քահանայական աղոթք։ Արթուն մնալը սա կարգավիճակ է։ Տերը չի ասում բացարձակ մի քնի է, սա խոսում է մեր արթուն լինելու մասին, զգայուն լինելու մասին հոգեվոր աշխարհում։ Ինչ ասում աղաչելով բոլոր սուրբերի համար։ Սա բարեխոսական աղոթք է, սա քահանայական աղոթք է։ Երբ որ կանգնում ես մարդկանց եւ Աստծո մեջտեղը, երբ որ քշտում ես քո ձեռքերը եւ ասում ես ես սա կփոխեմ։ Հետո ինչ, որ պատմությունը կամ ոմանց փորձառությունը ցույց է տվել, որ չի փոխվում, այս մարդը չի փոխվում ու վերջ։ Ուրեմն թուլացել ես։ Ուրեմն մենք մեր ձեռքերը չենք քշտել։ Ուրեմն մակերեսային ենք աղոթել։ Մեկ անգամ ես այստեղից ասեցի, չէ, իսկ ինչ, եթե նա մահվան անկողնում փրկի, եթե իմ աղոթքը մենակ իմ շուրջը է պտտվում։ Այստեղ ենք մենք ձախողում, սիրելի եկեղեցի։ Ես ուզում եմ, որ երբ որ մենք անցնենք այս ճանապարհը, մեր միսիան, մեր առաքելություն եւ հետ նայենք մեր այս օրերին, որ այն ժամանակ անցյալ արդեն լինել, մենք ասենք դժվար է, բայց ստացվեց։